Սոնա ես չտեսա, ախր ինչի չէ կարող թույլ տալ, ինչի այան սիրտներ, անե մի քանի ռոպեով, մի քանի վարկյանով տեսնեի Սոնայիս, իմանայի ներումա ինձ թե չէ, ոնց ապրեմ, ուր գնամ, ինչ անեմ Աստված ջան, ես ինչ կյանք տվեցիր ինձ, չեմ ուզում Շուշանենց տուն գնամ, այդ խեղճերներ իրանց սաղ դարդերն ու հոգսերը թողել մեր ցավն են քաշում, հերիքա, նրանք էլ են մեղք, չեմ գնա նրանց տուն չէ, ախր ոչ էլ ստեղ են պահում, ոչ մի կոնկրետ պատասխան չեն տալիս, որ իմանամ իմ վերջն ինչ ա լինելու, սպասեք, ինչքան սպասեմ, կամ գիտեք թե սպասելը հեշտ ա, սպասելն իմ համար հիմա ամենադժվար բանն ա, ավելի լավ ա մեռնեմ, քան սպասեմ, չէ, ես հիմա մեռնելու իրավունք էլ չունեմ, ես պետք ա փրկեմ իմ աղջկան, իմ Սոնային պետք ա փրկեմ, ավելի լավ ա ոչ մեկի ուսերին բեր չդառնամ, վեր կենամ ու գնամ իմ տուն, մեկ ա, ինչ լինելու ա կլինի, գնամ իմ տանը, նստեմ ու սպասեմ, մեկ ա, էլ ոչ մի բան չեմ կարապոխեմ, սպասեմ ու աղոթեմ Սոնայիս փրկության համար, աղոթեմ ու սպասեմ. Ես անգամ փողը հաստատ պիտի վերցնես, Արշակ ջան, տարբերակ չունես։ Անպայման, Արշակ ջան, լավությունը լավություն, բայց որ ես անգամ էլ չվերցնես, էլ մենք երեսադեր չենք ունենա, որևէ խնդրանքով մոտենանք քեզ։ Լավ, տղեկ, տարբերակ ես անգամ կվերցնեմ։ Այդ ուրիշ բան, այ կյանքում այդ Արշակի նման ոսկի մարդ տեսած կայիր։ Լավ էլի Համլետ, վերջացա։ Համո մարդուն իր ներկայությամբ չեն գովում։ Իա, գովելու մարդը գովում եմ։ Շատ կա, որ ասնենք տղեկ։ Չէ, Արշակ ջան, ես ասնում եմ։ Արշակ, ես կողմերում մարդ մոր ճանաչում ես։ Ես կողմերում, չի գիտեմ, երևի չէ։ Ինչ ես հարցնում, Համո։ Դե ասում եմ, երկար տարի ես գործի մեջ ա, կարող ա Մինասին ճանաչի էլի։ Վերջացրու Համո, մոռացի այդ Մինասին։ Ինչի որ, կարող ա մարդը ճանաչում ա։ Այդ Մինասը գյուղում չի ապրում, Համո։ Հայ, գյուղում չի ապրում, բայց երկար ժամանակը այդ գործի վրա ա, հնարավոր չի որ Մինասին ճանաչի Արշակը։ Չեմ հասկանում, Համո, այս մարդու լավությունները հերիք չեն քեզ։ Այդ ջան, մարդը բան ա ուզում հարցնի, թող հարցնի էլի, իմ առանց լավությունը ինչ կապ ունի, Մինաս ասցիր Համլետ։ Արշակ ջան, չոր երկու տարի ա ես կողմերին չոր ապրանք ա տանում։ Մեզ նման վերա վաճառող ա, Արշակ ջան։ Բայց հաստատ մեր շուկան ա ապրանք բերում։ Չգիտեմ, Արշակ ջան, այդ դու գիտես։ Չէ։ Մինաս, չէ, շուր չեմ հիշում։ Ավելի լավ, հաջորդ խաչմերուկից աչքը մտնես, Արշակ ջան։ Հա, ինչ կա, այդ Մինասի հետ ինչ-որ
խնդիրներ կան։ Չէ, Արշակ ջան, լուրջ բան չկա։ Համունը էլի հիշեց դրան։ Տեսեք, հա, մարդեք, եթե ինչ-որ բան կա, մարդս էլի կարող է։ Չէ, Արշակ ջան, ոչ մի բան չկա։ Ամեն ինչ նորմալ է։ Ստեղից ուր են գնում։ Արշակ ջան, ձախ, մի քանի մետր կանցնես կանգնիր։ Մորիցս տեղեկություն կա։ Հա, առավոտյան էստեղ էր։ Ավելի ճիշտ Սահակյանի աշխատասենյակում։ Սահակյաններ կանչել։ Խնդրել էր, որ քո օրագիրը բերի ու հանձնի իրեն։ Հետո գնաց, չէ՞ մաման։ Դեռ բավականին հիմքեր չկան նրան էստեղ պահելու համար։ Իսկ դուք կարող ա իմանաք, մաման ցանկացել ա ինձ տեսնի, թե չէ։ Այ դա չգիտեմ։ Համենայն դեպս Սահակյանը չէր թողնի, որ նա քեզ տեսներ։ Մարի, իսկ այն աղջիկը Նունեն դեռ քեզ հետ ա։ Չէ, երեկ ինձ հետ չէր։ Պարզ է, փաստորեն Սահակյանը հասկացավ, որ նրա ներկայությունը քո կողքին անիմաստ է։ Մի քիչ ուշ հասկացավ, բայց ոչինչ, կարևորը վերջնական արդյունքը։ Ազատ Նշանյանի դատաբժշկական փորձակնության եզրակացությունը։ Խոսքով ամեն ինչ լավ է լինելու, Մարի, հավատա ու վստահիր ինձ։ Ինձ համար ամեն դեպքում դժվար է լինելու, եթե ես պատասխան չտամ, մաման է տալու, իսկ տարբերությունը այնքան քիչ է։ Նորից մի սկսիր հուզվել, Մարի, դու մոռացել ես ինչ ես խոստացել ինձ։ Նույնիսկ հիշում եմ, թե դուք ինձ ինչ եք խոստացել։ Ես կկատարեմ իմ խոստումը։ Իսկ հիմա, քանի դեռ իրավիճակն անորոշ է, արի մտածենք քո շահերը պաշտպանելու մասին, լավ։ Իսկ իմ կեղծ անձնագրի հարցը ինչ ա լինելու։ Ես հետաքրքրվել եմ ու պարզել եմ, որ իրականում Մարի Մինասյան անուն ազգանունով մարդ եղել ա ու որ նրան սպանել են, բայց քանի որ դուք այդ անուն ազգանունը ընտրել եք պատահաբար ու ոչ մի ապացույց չկա, որ նա որևէ կապ ունի ձեզ հետ, ապա այդ պատմությունը չի կարող ոչ մի կերպ առնչվել մեր գործին։ Իսկ կեղծ անձնագիր օգտագործելու պահը կարող է առնչվել։ Դա այսպես թե այնպես առնչվում է, կցված է քո գործին, բայց կարևորն այստեղ սպանության գործոնն է, ու եթե ապացուցվի, որ դու չես սպանել, ապա կեղծ անձնագրի փաստը չի կարող հիմք հանդիսանալ, որ քեզ էստեղ պահեն։ Մի խոսքով դու մի մտածիր այդ մասին, թող ես մտածեմ, լավ։ Լավ։ Տիկին փաստաբան, Քնիչ Սահակյանը կանչում է ձեզ իր աշխատասենյակ։ Իսկ Կասկածյալը կարող է մնալ այստեղ, մինչև ես վերջացնեմ իմ զրույցը Սահակյանի հետ։ Ոչ, Կասկածյալին ես պետք է ուղեկցեմ մեկուսարան։ Լավ, ես հրաժեշտ չեմ տալիս, մենք դեռ կհանդիպենք, Մարի։ Լավ։ Մնացինք ես 5
Երկ բարիքին, հողին, ջրին։ Ոչ ես, ոչ էլ Շուշանս չմոռացանք մեր ով լինելը։ 12 տարից ավելա քաղաքում ենք ապրում, բայց չդարձանք քաղաքացի, երևի չենք էլ դառնա։ Կարոտել եմ, ախ, ոնց եմ կարոտել ես կանաչը, ես հոտը։ Ջան, մեկ-մեկ որ աշխերին բերելու կամ տանելու համար գնում եմ գյուղ, չեմ ուզում հետ գամ, այդ սարերն ու ձորերը դրանց հետ կապած հիշողությունները ձգում են, հազիվ եմ ինձ ստիպում, որ վեր կենամ ու նորից քաղաք գամ, բայց դե պատճառ ունենք է, Դավիթ սա պատճառը, որ մենք ինքնակամ զրկվեցինք մեր անցյալից, մեր էությունից կտրվեցինք հանուն Դավիթիս։ Լավ հողամասա, Արշակ ջան։ Տվեք, հողամասի վատը չի լինում։ Հողամասի լավ լինելը կախված է մշակողից, չէ, Արշակ։ Հաստատ։ Հա, լվացրեցիք, վերջացրեցիք, կարան գնանք։ Հա, վերջացրեցինք, Արշակ ջան, բայց համուն ասում եմ մի կտոր հաց ուտենք, նոր գնանք շուկա։ Բա, դու ուրեմն սոված ես, հա, համուն ասում եմ, դու էլ ես այդպես մտածում։ Լավ, կատա կարեցի։ Ինչ ես ասում, Արշակ ջան։ Դե եթե ես ծառների տակ ենք հաց ուտելու, ուրեմն հաստատ համաձայն եմ։ Արշակ ջան, սիրտդ որտեղ կուզի, այնտեղ էլ կնստենք։ Այդ ջան, դու սարը ջուրը բեր, ես մնացածը կբերեմ։ Համուն երկրորդ երիտասարդությունն է ապրում, Արշակ ջան։ Լեռնաշղթաները հանում։ Ավոզ գնալ։ Սոնա Բարսեղյան, Ազատ Նշանյանի սպանության գործով դուք այլևս որպես կասկածյալ չեք հանդիսանում։ Ես Ազատ եմ։ Հա, դու Ազատ ես։ Եթե ձեր կարիքը լինի, ես գիտեմ որտեղ ձեզ կարելի է գտնել։ Իսկ մնացած մանրամասները ձեր փաստաբանը կբացատրի, կարող եք գնալ։ Գնացինք, դրսում քեզ անակնկալ է սպասվում։ Անակնկալ։ Ցտեսություն, պարոն Քնիչ։ Բաժողություն։ Կարող ենք սկսել մեր համես ճաշկերույթը։ Կներեք, տղեկ ջան։ Հանգիստ խոսա, Արշակ ջան, մենք սպասենք։ Հա, Շուշան։ Արշակ ջան, Աշխենից տեղեկություն չկա։ Աշխենից։ Չէ, ինչ ես հարցնում, մինչև հիմա չի եկել։ Չէ, մինչև հիմա չի եկել, Արշակ ջան, ես էլ մտածեցի, որ կարող է դու տեղյակ լինես, թե որտեղ է։ Չէ, Շուշան, որտեղ պիտի տեղյակ լինեմ, ես Աշխենին տարել եմ բաժին, ինքը մեքենայից իջել է, ես էլ գնացել եմ շուկա, որտեղ պիտի տեղեկություն ունենամ։